ძეს, ბაზეს ბოლოვიჩ, ნუ ამ ძერანცა სტონერეს შნორავორლინე. Олимпиакан комитеи нахагай օկնականը սանկցիան արամ է ամբողջական մե գնում եք եւ գալիս եմ ձեր բոլոր հարցերին պատասխանեմ դուք դի վրա գրեք ամեն մեկը ձեր հարցերը բարձր բարձր ձեր բոլոր տարիներ շնորհավոր եմ այո բայց ինչի՞ համար եք դասում եք մեր դասերին ես ես խնդրում եմ ես գնամ ներկայգրվում ու դուստեմ բոլորը մարտունի Պարոն Բաբայանի ես չեմ վերել Պարոն Բաբայանի ժողովուրդն է վերել որ ամենաշատ ձայներն է հավաքել ես հեսա գալիս եմ ձեր հարցերին պատասխանել